Այ մի քանի հարցնեմ, այսինքն միանգամից շատ լավ։ Գրիգորյան, ես ակնկալում եմ, որ դուք իմ հարցին հստակ կպատասխանեք։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ դուք ճանաչված չեք, բայց հեղինակություն եք վայելում, որովհետև ես կրկնում եմ Սահմանադրության կետը, որտեղ հստակ նշված է, որ մարդու իրավունքների պաշտպանի թեկնածուն պետք է բարձր հեղինակություն վայելի, ոչ միայն հեղինակություն, այլև բարձր հեղինակություն վայելի հասարակության շրջանում։ Չի ասվում, որ թեկնածուն ակտիվ գործունեություն ծավալած պիտի լինի, չի ասում, որ հասարակական կազմակերպությունների հետ պետք է աշխատանքներ տարած լինի, նշվում է բարձր հեղինակություն պետք է վայելի։ Դուք կարծում եք, որ դուք հասարակության շրջանում բարձր հեղինակություն եք վայելում, որ նաև համաձայնել եք հանդես գալ որպես թեկնածու, սա մեկ։ Ինչ վերաբերում է պատգամավորների դեպքում, որ պատգամավորներն էլ պետք է ավելացնենք օրենքում, պահանջներից, որ բարձր հեղինակություն վայելեն, խնդրեմ, պարոն Վարդանյան, կարող եք հանդես գալ օրենսդրական նախաձեռնությամբ, ես կարծում եմ, որ ոչինչ ձեզ չի կաշկանդում, բայց նաև վստահ եմ, որ հաստատապես այդ դեպքում, օրինակ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներից շատերը այս շենքում պարզապես չէին լինի։ Հաջորդ հարցը, որը տվեցի նաև պարոն Վարդանյանին, գործող մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանի գործունեությունից դժգոհ են երկու սուբյեկտ՝ Ադրբեջանը եւ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը։ Ըստ ձեզ, ինչով է սա պայմանավորված։ Եվ երրորդ հարցը, հատկապես վերջին շրջանում մենք շատ ենք տեսնում ընդդիմախոսներին նկատմամբ ապօրինի կալանքների կիրառումը, նաև այո վերջին շրջանում այս թիմ ընտրություններից հետո այն բոլոր տեղերում, որտեղ որ քաղաքացիական պայմանագիրը չի կարողացել վերցնել իշխանությունը կամ ձևավորել իշխանություն, տոտալ ճնշումներ են տեղի ունենում ընդդիմադիր թեկնածուների, ոչ իշխանական թեկնածուների նկատմամբ քրեական գործեր են հարուցվում։ Եվ այստեղ ոչ ավելի շատ ոչ թե էական է բովանդակությունը քրեական գործերի, այլ այդ ժամանակային համընկնումը, որ հենց ընտրություններից հետո, երբ որ իշխանությունը չկարողացավ ձևավորել տեղական ինքնակառավարման մարմիններում իշխանություն, այդ տոտալ ճնշումները սկսեցին իրականացվել եւ առնվազն այս մոտեցումը եւ այս զուգադիպությունը կասկածի տեղիք է տալիս։ Եվ ես նաեւ ուզում եմ ձեր կարծիքը իմանալ ապօրինի կալանքների դեպքում պատգամավորների պարագայում, մասնավորապես Սահմանադրական դատարանը արդեն իսկ ապօրինի ճանաչեց Հայաստան խմբակցության պատգամավորների կալանավորումը եւ երկար ժամանակ ապօրինի կալանքում գտնվելուց հետո միայն Սահմանադրական դատարանի որոշումից հետո նրանք ազատ արձակվեցին։ Շնորհակալություն։ Ինչ չկարողացա հանեմ, ականջովս ավելի լավ հանեմ, հաճե հանեցի, կներեք, ներողություն խնդրում։ Տիկին Մանուկյան, ձեր հարցերին հերթով, առաջինը ես չեմ պնդում, որ ես ճանաչված չեմ, բայց ես պնդում եմ, որ ես ունեմ հեղինակություն, սա շատ կարճ ձեր հարցի պատասխանը։ Պատգամավորների դեպքում, Տիկին Մանուկյան, կարծում եմ, ներողություն, ես կփորձեմ ավելի մանրամասնել այս մասով։ Տեսեք, նկատի ունենալով կարծում եմ այս շփոթմունքի ու այս խոսույթի այսպես պրովոկացիան գալիս է նրանից, որ հեղինակության կամ նման տեսակ գնահատողական հատկանիշները շատ դժվար է չափել։ Այս ինչ խումբ անձանց մոտ, քաղաքացիական հասարակության կազմակերպությունների, գործադրի գոլեգաների մոտ կամ տարբեր են, այսինքն այստեղից է գալիս խնդիրը։ Բայց ամեն դեպքում կարծում եմ, որ ես իզուր չնշեցի, որ Վենետիկի հանձնաժողովային 4 չափորոշիչներն էր ասել բարոյականություն, բարևարկություն, մասնագիտական կրթություն եւ մասնագիտական փորձառություն։ Սրանք այսպես ակումուլացվել են հեղինակություն տերմինի ներքո։ Ես նկատի ունենալով իմ գործունեության ընթացքում գործունեության ոլորտներս, գոլեգաներիս, գործընկերներիս հետ ունեցած անցած աշխատանքային ճանապարհը, նաև մասնագիտական հետագիծը, որը հիմնականում մասնագիտական հետագիծ է, ես կարծում եմ, որ
որևէ խնդիր չունեմ հավակնելու հեղինակավոր լինելու հատկանիշին։ Նաև նկատի ունենալով այն 4 կոմպոնենտները, որոնց մասին նշեցի։ Պատգամավորների դեպքում կարծում եմ Տիկին Մանուկյան ձեր հարցը ինձ չէր ուղղված հեղինակության վերաբերյալ Վարդան Թաթեյանի գործունեությունից դժգոհում են քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը այս ձևակերպման հետ թերևս չեմ համաձայնի Ադրբեջանի մասով ակնհայտ է որ ճիշտ եք կարծում եմ որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եւ ֆրակցիան խմբակցությունը այստեղ ունի հնարավորություն արտահայտվելու այդ մասին եւ դուք որոշակիորեն հարց բարձրացրեցիք իմ կողմից որպես տեխնացու ես իմ խոսքում էլ ասացի որ պարոն Թաթեյանի աշխատանքը գնահատում եմ շատ բարձր եւ կարծում եմ որ նրա ներդրումը շատ կարեւոր է եւ անուրանալի է ինստիտուտի հաստատության կայացման առումով եւ այս առումով նրա աշխատանքի ուղղությունները հատկապես անվտանգային միջավայրում ճարտարապետության մեջ մարդու իրավունքների իրավունքակենտրոն մոտեցումների զարգացման ու ուժեղացման առումով պետք է շարունակվեն Ինչ վերաբերում է ապօրինի կալանքների ու ընդդիմադիրների նկատմամբ այս հարցադրումներին, ժամանակագրական համընկնումներին, զուգադիպություններին, պատասխանելով Տիկին նախագահի հարցին, կարծում եմ, այստեղ նույնպես պետք է վերահաստատեմ, որ այո, գործերի մանրամասներից տեղյակ չեմ, բայց կարծում եմ, որ առնվազն նման զուգադիպությունների կամ ողջամի դիտողի մոտ նման ընկալումների կամ տպավորություններից խուսափելու համար իրավապահ մարմինները պիտի նաև ներկայացնեն պարզաբանում, որպիսի թե ընտրողները, թե հանրությունը ընդհանուր առմամբ փարատեն այս կասկածները, որոնք նաև ընկած են ձեր հարցի հիմքում։ Ինչ վերաբերում է ապօրինի Սահմանադրական դատարանի որոշման արդյունքում, կարծում եմ Սահմանադրական դատարանը շատ հիմնավորել է այն մոտեցումները, որոնք այն հարցերը, որոնք մարդու իրավունքների, որոնք բարձրացված են եղել դատարանի առջև, եւ այս առումով որևէ մեկնաբանություն չունեմ, կարծում եմ կարեւոր է, որ Սահմանադրական դատարանը, որպես իրավունքի ապահովման դատարան, ապահովել է, խնդրում եմ, ձեր արձագանքման ժամանակ հստակեցրեք որպես հարց ձևակերպեք, որպեսզի ես կարողանամ նաև պատասխանել։ Կարծում եմ դատարանը շատ հիմնավորել է իր մոտեցումների իրավական դիրքորոշումները եւ արդարադատության համակարգը աշխատում է, այսինքն այստեղ, չգիտեմ, դուք կմասնավորեցնեք ձեր հարցը, ես ավելի հնարավորություն կունենամ պատասխանել։ Խնդրեմ, համեցեք։ Տիկին Գրիգորյան, բացարձակ չէի խնդրում, որպեսզի դուք մեկնաբանեք Սահմանադրական դատարանության նույնիսկ բարձր պաշտոններ զբաղեցնողների հայտարարությունների եւ ընդհանրապես մյուս բոլոր ձեզ առաջադրած ձեր տեխնացուն առաջադրած մյուս բոլոր տեխնացուների հայտարարություններին։ Շնորհակալություն Տիկին Մանուկյան բարձրաբանման համար։ Տեսեք, ինչպես են վերաբերվում այդ փաստին, նորմալ եմ վերաբերվում, որ Սահմանադրական դատարանը իրականացրել է իր առաքելությունը եւ ուղղում է մտցրել իրավիճակում այսքանը եւ երկրորդիվ երջանիկ անորոշության կամ անտեղյակության վերաբերյալ որ ասացիք միգուցե կարելի է ինձ մեղադրել երջանիկ անտեղյակ կամ անտեղյակության մեջ լինելու մեջ, բայց կարծում եմ, որ ես որպես տեխնացու իմ գնահատականներով անդրադարձա, բայց նաև ուզում եմ արձանագրենք հետևյալը, որ որևէ պատասխանատու քաղաքական գործիչ, որևէ պատասխանատու քաղաքացի, թե տեխնացուի, թե պաշտպանի հեղինակության հետ կապված, կարծում եմ պետք է շատ մեծ խնամքով վերաբերվի, որովհետև սա սահմանադրական արժեք է, սա այն կարևոր սկզբունքն է, որին մենք համաձայնել ենք եւ հեղինակությունը պաշտպանի համար անկախության ամենակարևոր երաշխիքներից մեկն է, ուստի մենք յուրաքանչյուրս պետք է մեծ հոգացությամբ դրան վերաբերենք։ Ինչ վերաբերում է քաղաքական գնահատականներին, կարծում եմ խմբակցության ներկայացուցիչները նաև պիտի կարող են անդրադառնալ այս հարցին, շնորհակալ եմ։